Պարոն Քյարամյան, մենք գիտեմ, որ քրեական գործ եք քննում քնչական կոմիտեում, արդյոք քննությունով որևէ արդյունք այս պահի դրությամբ ունենք եւ արդյոք դիտարկել ենք վարկածը ահաբեկչական գործողության կամ որևէ դիտավորությամբ եւ արդյոք ունենք այս հանգամանքը հիմնավորող կամ բացառող հանգամանքներ այս պահի դրությամբ Շնորհակալություն մեծ արգում վարշապետ, հարգելի գործընկերներ, քրեական գործով տարբեր վարկածներ են քննարկվում, այդ թվում նաև ձեր կողմից նշված վարկածները, սակայն այս պահի դրությամբ քրեական գործով չկա որևէ փաստական տվյալ, որը կվկայի ահաբեկչության կամ այլ որևէ դիտավորյալ հանցագործության հանցակազմի առկայության վերաբերյալ. Շնորհակալություն. Ես այսպես եմ հասկանում, նաև դեպքի վայրից առկա տեսագրությունների ուսումնասիրություններով մենք ըստ էության երբ քանի դեռ քրեական գործով արդյունքներ չունենք, այսինքն ավարտված չէ քննությունը, այսպես ասած ամենավերջնական եզրակացություն պետք չի անել, բայց ես հասկանում եմ նաև, որ տեսագրություններից ակնհայտ է դառնում, որ այդտեղ ահաբեկչական որևէ գործողության տրամաբանությունը ըստ էության բացառվում է, ինչու, որովհետև տեսնում ենք, որ ծուխ կա, փախնող մարդիկ կան, որից հետո տեղի է ունենում, տեղի է ունեցել պայթյուն, եւ ըստ էության ամեն դեպս նաեւ վիզուալ տեղեկատվությունը, որ մենք ունենք, գրեթե բացառում է այդ հանգամանքը, Բանեկ բանկերը ասելու այս կապակցություն։ Վարշապետ, ավելեմ նաև, որ այս պայդրությամբ քրեական գործում առկա ապացույցները ավելի շատ վկայում են անզգուշությամբ, մեղքի անզգուշության ձևով տեղի ունեցող անցագործությունների վերաբերյալ։